Այսօր ուզում եմ ձեզ համար մի երգ երգել, որը շատ հետաքրքիր սկիզբ ունեցավ ինձ համար։ Ես հիշում եմ ես երգի պատմությունը, ես հիշում եմ ինչպես ծանոթացանք, ես հիշում եմ ինչպես եղավ մեր առաջին հանդիպումը, և ուզում եմ, որ մենք բոլորս շատ բարձր ծափահարենք մեր լեգենդար դիկին Ֆլորա Մարտիրոսյանի համար։ Ես առաջին անգամ լսեցի ես երգը, երբ նա երգում էր համերգներից մեկի ժամանակ, ու հասկացա, որ երազանք ունեմ, որ պիտի երգեմ նրա հետ, ու երջանկություն ունեցա չմերժվելու, բախտ ունեցա կանգնելու նրա կողքին, ճանաչելու նրան, ընկերություն անելու նրա հետ, ու հիմա այսօր ունենք այն, ինչ ունենք, ցավոք, ես պիտի այդ երգը մենակ երգեմ ու պիտի նվիրեմ հենց նրան։ Կոչվում է «Լիրիկական», մեր մեջ տարածված Ամպեց Կորավ, երգը ձեզ համար համեցեք, ծափահարենք դիկին Ֆլորայի համար։
Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։